Բամբաջանյանս սեպտեմբերի 13-ի կեսգիշերից Ադրբեջանի ռազմակայական ռեկավարությունը հերթական ռազմական գործողությունները, հերթական էսկալացիան է հրահրել սահմանին եւ նաեւ այս մասով զինայդ դուք զերգնահատականը հայտնեիք կային նախադրյալներ նման ռազմական գործողությունների թշնամին հակառակորդը գտնվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում եւ 44-օրյա պատերազմից հետո թե փորձագիտական հանդրության ներկայացուցիչները, թե նաեւ իշխանական խմբակցության ներկայացուցիչները քիչ հավանականնային համարում ռազմական գործողություններ ռազմական նման էսկալացիա ը նախ ամբողջությամբ պատկերացնելու համար եւ գնահատելու համար ստեղծված իրավիճակը պետք է հավանաբար համատեքստը կարողանանք դիտարկել թե ինչն է ինչին է հաջորդել ստեղծված իրավիճակը եւ ինչին է նախորդում ստեղծված իրավիճակը ស្տեյցիան մենք ունենք այլևս այս իրողություններով պայմանավորված ամբողջությամբ տապալված բրյուսելյան ը նախաձեռնություն, որին հաջորդել է տեյության շատ կարևոր արցանագրումներ։ Վլադիվաստոկում արված։ Եվ այդ միջոցարման ժամանակ ելույթը հայտնի վարչապետի եւ ամենակարևորը որը էր ՍՊՆ Վեշնագրային տողատակուններ իր մեջ Լադիվաստոկի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ Փաշյանը շատ կարևոր արྩնակումներ արեց, որը հատկապես վերաբերում էր ուրեմն Միջանցքին Դրան հաջորդել է շատ կարևոր աշխարհակահայական մի գործընթաց, որը վերաբերում է Ուկրաինական ճակատում Ռուսաստանի հայտարար քարտուցանը Խարկովի ամբողջ տարածաշրջանից փախստ ռուսական զորքերի չեր կարող ուղակի նոր իրավիճակ չստեղծել եւ ձեր մատնանշած շրջանակները քաղաքագետները, ռազմական փորձագետները այդպիսի կանխատեսումներ անելու համար պետք է բավարար դա եցություն ունենան թե օրինակ ինչ ցավալների է հասնելու արեմուտքի օկնությունը աջակցությունը Ուկրաինային եւս այդտեմ պայմանավորեն աշխարհակահաղական այն հարափփող իրողությունները որոնք անխոս պիտի անդրադառնային մեր դրա շրջանի վրա մի կողմից ռուսաստանի համար շահեկան իրավիճակ ստեղծելու, որպես երկրորդ ճակատ բացելու եւ միջազգային հանդրությա ընդդրամատրությունները իրական ասցեցության նրանց զգտումները ստուգելու եւ նրանց այդ հարաբերությունների ասպես խողովակ նոր հնարավորություն փնտրելու համատեքստում ինչպես նաեւ ադրբեջանի համար ստեղծված իրավիճակը փայլուն հնարավորություն է ըստարակ փակելու արցախյան թեման եւ նոր էջ բացելու սանգամ արդեն հայաստանի հետ հարաբերությունների հայաստանի հետ ծրագրերի իրագործման տեսանկյունից մենք այս պահին կարող ենք հիմնավորապես արձանագրել որ պահանջները հետեւյալն են արցախի տարածքից զինված բոլոր այսպես ուժերի պաշտպանության բանակի կազմալուծում զանգեսրի միջանցք վեսնայ փութային գոտի հայաստանի ուրեմն բնակավայրերի հաշվին։ Սա այլ նոր պահանջ է, որ նախորեից արդեն մեզ համար հայտնի դարձավ Ադրբեջանի Ալիևի պես խամաճիկային որոշཔ་շտոնյաների կատարմամբ։ Իրավիճակը իսկապես բավական բայթյունավտանգ է եւ օ, այն կարճ ժամանակում չի հանգուցալուծվելու, որովհետեւ նաեւ մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը որքան էլ այս պահին անсалով, նաեւ մեր երկրում ներքին հասարակական դրամատությունները, որոնք օրavor ավելի հակառուսական էսպես տարեր են բառնակում, կարող է փորձել օրինակ իր հեղինակությունը բարգել ու համար փորձել կանոնեցնել ագրեսիան ադրբեջանական։ Նախորդին այդպեսի փորձ սեղավ ապարտզիոն, մենք այսօր հենց այս պահին սաստիկ էսկալացիայի նշաններ ունենք մի քանի հատվածներում եւ Ղարքունիքում եւ Վայոսձորում, Ջերմուկի հատվածում։ Սա խոսում է, որ Ռուսաստանը կամ չի ցանկանում որպէսի այդ ագրեսիան դադարեցվի կամ չի կարողանու նրա ռազմական քաղաքական պոտենցիալը եւս չի բավարարում որպէսի Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանը դաթարեցնի, ուրեմն, ռազմավարական դաշնակից Հայաստանի նկատմամբ, հայաստանի տարածքի նկատմամբ potentcy-ը։ Եվ այս իրավիճակում Հայաստանը պետք է գնահատի իր դաշնակիցների բարեկամների, ուրեմն, շրջանակը եւ այլևս, ես կարծում եմ, ոչ միայն հասարակական հայտարարություններ պետք է ակնկալի, այլ այդ հասարակական հայտարարություններին պիտի հաջող որտի նաև նոր այդ հայտարություն այն բովանդակությամբ որ Ադրբեջանը ըստեյության ոչ միայն նախահարցակ է եւ ինքն է ձեռնարկել այս հարցակումը հայաստանի ինքնիշքան տարածքի նկատմամբ այլև Ադրբեջանը Ilevs entunak չի խախտեցի եւ տապալել է խախախ այն գործընթացները, մի քանի հարտակները այդ գործընթացը ուղեկցող, որոնք ստեղծված են ըղել միջազգային հանրության կողմից, բրյուսելյան, մոսկովյան հարտակները եւ ըստ էության Ilevs պետք է այդ արցանագրումները արվեն, դրանལ་պիտի հաջորդեն հստակ գործողություններ, օրինակ սանկցիաներ պիտի կիրառվեն ադրբեջանի նկատմամբ ընթուք միջև այդ դատարանում պետք է գործընթաց սկስվի։ և սրան մենք հասնելու համար իրավական դիվանագիտական ահրելի աշխատանքի կարիք ունենք։ Միևնույն դե ժամանակ մենք հասկանում ենք, որ այս պահին կրակը շիջելու անհրաժեշտություն կա, ես ինքնին էսկալացիան դադարեցնելու կարիք կա, և դրա համար դիմել ենք, որինակ, հապքին, ա, ա, են օրինակ ՀԱՊԿ-ին, Ռուսաստանին, ուրեմն մեր իրավապայմանագրային պարտավորությունները գործարկել եւ եվրոսական ուղությամբ եւ եվ հապկի ուղությամբ։ Եբակեն հայտ է բորի, եւ հապկը եւ Ռուսաստանը մեկ որպես այսպես սուբյեկտ այստեղ հանդես գալիս, մենք ոչ ենք կարող ակնկալել, որ Ղազախստանը, Ղրղստանը կամ Բելարուսը եւ կամ Տաջիկստան ովքեր շատ ավելի ծերt հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, կարող են գալ եւ մեր սահմանային վեճի հարցում, ուրեմն նախանցախ դտրություն ունենալ, ներգրավել, ներքաշվել, մենք չենք կարող մոռանալ, որ երկու շափատ առաջ Ալիեվը եւ Տոկայովն են հանդիպել շատ կարեւոր, ուրեմն պայմանավորվածություններ են կայացրել։ Մենք համատեքստը ամբողջությամբ դիտարկելու առաջ պետք է շատ ուշադրությամ քարթանք Պետրվարի 22-ին Ռուսաստանի Ադրբեջանի միջև կնկված հայտնի ռազմավարական գործընկերության վերաբերյալ պայմանագիրը, որտեղ Սևովսպիտակի վրա գրված է, թե ինչպես պետք է Ռուսաստանը իրեն պահի կամ մասնակցի Հայաստանը նվաճելու Ադրբեջանի ուրեմն ցրակներում, որովհետև այն զեկուերpումները, որ հիմա Ադրբեջանը անում է միջազգային հանրության արչև արտարացնելու համար Հայաստանի դեմ ձեռնարկված քայլերը, ցույց է տալիս, որ հենց այդ հիմնավորումների պայմաններում ռուսաստանը պետք է իրեն դրսևորի այնպես ինչպես հիմա իրեն դրսևորում է։ Օրինակ ադրբեջանի հարցակման շատ կոնկրետ պայմաններում մենք տեսնում ենք, որ ռուսական ձողերը նույնիսկ իրենց վերապահված իրենց պաշտպանության տակ դրված ուրեմն հենակետերից են փախչում։ Ավելին մենք տեսնում ենք, որ շատ տարօրինակ օրեն գեգարքունիքում ռուսական սահմանապահ հենակետի վրա հարցակում է եղել հրետանային զենքի կիրառմամբ եւ այնտեղ ովերևէ ռուս չի գտնվել ովերևէ սահմանապահ չի գտնվել եւ այնտեղ ովերևէ վիրավոր չկա ոչэл զող կա։ Այդ նշանակում է, որ նրանք առնվազն տեղեկացված են եղել, որ այդտիսի կեսգիշերն անց لينելու է հարցակում եւ նրանք ազատել են առնվազն այդ հենակետը։ հենակ Սրանք ուղղակի, ոչ թե մենք պետք է նեղանանք, վիրավորվենք, սրանք շատ կարեւոր իրողություններ են, որոնք պիտի մեզ աննրաժեշտ աշխատանքի օրը մանդաշտ ստեղծեն։ Իհարկե, նախորեին ես շփհատներ շատնակ խոսում էի, որ айլևս որևէ պայմանավորվածություն, դիվանագիտական որևէ ջանք հնարավոր է կյանքի կոչել, այդ թվում նաև խաղաղության պայմանագրի շուրջ խոսակցություն, ա, ավելի հերոուն գնալու դեպքում, ստորագրում այդպիսի պայմանագրի, հնարավոր նարավ, է, հնարավոր է, եթե մենք կարողանանք դրատակ անհրաժեշտ պաշտպանական կարողություններ ը զարգացնենք եթե չկան այդ կարողությունները անի մաստեր հասarak շարունակել այդ բնակցությունները եւ ստեղծված իրավիճակը եւ աստեյության ադրբեջանի հերահար նպատակները, որի մասին վարչապետը նաև նախորեին ազգային ժողովում հստակ նկարագրեց, որ նրանք ոչ թե սահմաններով են սահմանափակվելու, այլ նրանք անուններ են բնակավայրերի բարձրացնել, որոնք հաստուն են մինչև մայրաքաղաք Երևան։ Եվ ես իմաստով առանց այդ կարողությունները կտակելու մենք չենք կարող ոչ Հայաստանը աջտանել ոչ դիվանագիտական որևէ ջանքի, ապավինել, որը կարող է կենսագորձվել առանց անվտանգային այն հովանոցի, որը կարող է ապահովել միջազգային մեր տարածաշրջանում միջազգային այն դերակատարների մասնակցությամբ, որոնք ակտիվ են եւ, և կամ ցույց են տալիս հետաքրություն տարածաշրջանի նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը և մանավանդ Սյունիքը աշխարհաքաղաքական չափազանց մեծ արժեք է ստացել եւ այդ արժեքը կրկնակի կարեւորվում է նաեւ Ռուսաստանի, հենց ուրեմն ցանկությամբ այդ տարածաշրջանը ամբողջությամբ իր վերահսկողության տակ վերցնելու մենք հասկանում ենք, որ միջանցքը իրականում ոչ թե Ադրբեջանն է ցանկանում բացել այլ ռուսաստանը եւ բնականաբար շահառուն այդ միջանցքի հիմնականում լինելու է ռուսաստանը հայտնի իրերի بەرмамփ միջազգային գետնի վրա այն սանկցիաները այն պատժամիջոցները որ կիրառվում են ռուսաստանի նկատմամբ ստեյության արտաքին աշխարհ դեպի արևմուտք մյակ ցամակային ճանապարհը մնում է հենց այդ ճանապարհը դեպի Թուրքիա դեպի ուրեմն Թուրքիայի միջոցով տպի արեմեջան շուկաներ, խողարկված, թակցված ուրեմն միջոցներով եւ սա հաշվում են նաեւ մեր միջազգային գործընկերները, որոնց արդեն շատ որոշակի հասարակական հայտարարություններ արել են։ Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Կանադա, Հնդկաստան, Հունաստան, Կիպրոս, սրանք այն երկրների ցանկն է, որոնք ամենևին մեծ ռազմավարական դաշնակցային հարաբերությունները մեծ չեն գտնվում։ Բայց դուք պատկեր մենք հապ կո մեր դաշնակից որևէ երկրից մենք հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ պոտենցիական վերաբերյալ որևէ հայտարարություն չենք լսել։ Սա չի կարող այլևս մեզ համար հանդուրժելի լինել եւ դա չէր կարող մեզ համար սովորական լինել նաեւ 2021 թվականի մայիսի 12-ից սկսած։ Իսկ ինչ էր նախորդել մայիսի 12-ին։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովներ Բաքվում ինչը նախորդել սեպտեմբերի 13-ին ՀԱԿ Միսկի Խմբի Ռուսաստանի Համարնախագահովայևներ Բաքվու Սրանք կարևոր ը պատահականություններ են, թե այլևս օրինաչափություններ, որի վերաբերալ պետք է մենք հետեւություններ անենք, եւ այլևս, ես կարծում եմ, նույնիսկ խոսել հապկից դուրս գալու, դուրս չգալու մասին այս ժամանակavr է պատ։ Դրա մասին մենք պիտի նախապես, ուրեմն, քայլ, քայլեր ձեռնարկեինք եւ ընդհանցակարգը կարողանայինք կորցアドրել, բայց այնինչ արդեն տեղի է ունենում, ես կարծում եմ, նաեւ նպատակների մեջ Ադրբեջանի ինչ որ առումով նաև կա հայաստանի ներսում հակառուսական այնպիսի դրամատություններ ստեղծել, որոնք կարող են իշխանություններին ստիպել այս պահին, այս թեժ իրավիճակում գնալ այդպիսի горцоղության, որը ինքնին կարող է ավելի սրել իրավիճակը։ Մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը հայաստանի վրա ազացության երկու կարևոր գործիք ունի՝ դա Ադրբեջանն է, Ալիևին անընդհատ տալ մեր գլխին, եւ նաեւ ներսում հինգերորդ հարասյունը ստեղծել այնպեսի պայթյուն автомат՝ իրավիճակ, ասենք գիտենք որ նրանք միջոցների մեջ խտրություն չդնելու տեսակներ են եւ գիտենք թե ինչպիսի հետագից ունեն հոկտեմբեր 27-ից սկսած եւ գիտենք որ միջոցների մեջ խտրություն չեն դնելու եթե իրենք այդպիսի թույլտվություն ստանան իդենտիտետերից մոսկվայից թե վիդենք հայաստանի շահով չեն առաջնորդվում իրենք շահ իրենց շահը ուրեմն ռուսաստանի շահն է եւ նրանք спасаարկում են այսชา։ Այսինքն այն ամբողջացնում են կարծես թե պատկերը, որի որի մեջ մենք գտնվում ենք եւ որի պայմաններում Ադրբեջանը նաեւ փորձում է իր հարաբերությունները աշխարհի հետ կառուցել եւ հասկանալ, թե օրինակ ยุโรปային վաճառվող գազը ադրբեջանական, ինչպիսի կապիտալի է, քաղաքական կապիտալի եւ կարողացել վերածվել եւ արդյոք այդ գազով ինքը կարողանում է օրինակ ինդուլգենցիա ստանալ, մարս ալ հարեւան Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարցակման այս ուրեմն այս կայլը այս գործողությունը որի արդյունքում մենք ունենք հստակ դիրախորված քաղաքացիական ուրեմն բնակավայրեր, 연թակառուցվածքներ, դպրոց, հիվանդանոց, եկեղեցի եւ սրանք ուղակի ապացույց են, որ ադրբեջանը իր նպատակին հասնելու հարցում եւս խտրություն չի դնելու։ Բանբավաջեն ընդ ուքցեր խոսքում շատ կարևոր հիշատակում արեցի կապված 2022 թվականի փետրվարի 22-ին Մոսկվայում կնկված ռուս-ադրբեջանական ռազմական գործակցության համաձայնագրի մասին եւ հենց այս համատեքստում ուզում եմ լսել նաեւ ձեր գնահատական այն մասով թե նման պայմանագրի նման համաձայնագրի արկայության դեպքում որքանով վեր խելամիտ որոշում ըստ ցես Ռուսաստանի օկնությանը հապկի օկնությանը դիմելու եւ ըստ էությության հերթական անգամ մերժում ստանալը ես ուսումնեմ, որ մենք նաև մյուս կողմից այդ պայմանագիրը ընդդերց ենք։ Ադրբեջանը պարտավորվել է հարգել Ռուսաստանի ռազմավարական շահերը այդ նույն պայմանագրով եւ պետք է հստակ Ռուսաստանին օրինակ հarts բարձրացնել։ Ռազմավարական դաշնակից Հայաստանի տարածքի նկատմամբ ոտնձգությունը որևէ կերպ շոշափում է Ռուսաստանի ռազմավարական շահերը, թե ոչ։ Այսինքն կարևոր հարցեր են։ Իվեր չո Ռուսաստանի նախագահը քանիցս, այթող նաև Արցախյան պատերազմից հետո խոսել է, որ մենք կկոտրենք նրանց գլուխը ովքեր Ռուսաստանի շահերի դեմ դուրս կգան։ ա, Ես ու եմ հասկանալ, օրինակ, Շուշին, Արցախը եւ այդ պատերազմը, կորցանարար պատերազմը, որ մեր գլխին փաթատվեց։ Արարածակ, որևէ կերպ շոշափում էր ռուսական շահերը, թե ոչ։ Թը ը Ռուսաստանը, այլևս Ուկրաինական պատերազմում այդ կորցանար իր համար խայտարակ partutyunից հետո այլևս անընդունակ է իր ազնեցությունը պահպանել այս տարածաշրջանում եւ աստեյության մեր ձեռքերը կապել է հապ կանտամակցությամբ եւ հանձնել Ադրբեջանի եւ Թուրքիայի բարեհաճությանը։ Ռուսաստանը իրեն պահում է սերիական մարդասպանի նման եւ որին մոտիվացնում եւ ոգեւորում է զոհի անօկնականությունը։ Այս դեպքում Հայաստանի անօկնական լինելը եւ այս իրավիճակում մենք բարտավոր ենք որոշակի գործունք ಕೈներ ձեռնարկել եւ այն երկները ովքեր առնվազն այս ամողջ ընթացքում նշաններ էին ցույց տալիս, որ Հայաստանը կարող է իրենց համար դառնալ գործընկեր, որին իրենք կարող են անհրաժեշտ սպասինություն մտակարել, ոգնել մեր բանակի արտիականացման գործում, գնահատել մեր կարիքները, անհրաժեշտ անվտանգության հովանոց ապահովել։ Դրանք արդի ամերիկյան տեխնոլոգիաներն են, որոնք կարող են էապես փոխել մտնոլորտը։ Իդեպ Եթե այդպիսի գործընթաց սկսվեր, ես կարծում եմ, որ դա ուղղակի զգուշացում կլիներ Ադրբեջանիին, որ այլևս ուրեմն սա անհասանելի տարածք է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Ինչու են Ադրբեջանը եւ Թուրքիան շահագրգռված, որ պեսի Հայաստանը այլ գործընկեր չփնտրի, որովհետեւ Թուրքիան գիտի իր առավելությունը Ռուսաստանի նկատմամբ եւ գիտի թե որքան է Ռուսաստանը կախված իրենից ուկրաինական իրադարցությունների բերբամբ։ Եվ այս իրավիճակում բնականաբար ուրեմն միակ երկիրը, որը ակտիվություն է հանդես ելում մեր տարածաշրջանում եւ որը ունի դերակայություն, Թուրքիայի նկատմամբ դա միացալ նահանգներն են, որի դեմ տանդեմով գործում են Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Դրանք տարբեր նպատակներ են հետապնդում։ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ունեն խորը անստահութություն եւ դեմոկրատություն գլոբալ համաշխարհային գետնի վրա։ Ա, Ադրբեջանը դեմ է Միացյալ Նահանգների ակտիվությանը, որտեւ Միսկի խմբի համանախագահության տրամաբանությանն է դեմ, որովհետեւ Միացյալ Նահանգները անթակույց խոսում է ուժի միջոցով հարցերը լուծելու անհնարինության եւ անթույլատրելիության մասին ավելին խոսում է որ չի կարող համdurjել որ ուժի սпарնալիքը նույնիսկ տեղ ունենա հակամարտությունների կարգավորման գործում ավելին ֆիլիպ ռիկիไรս մասին նաեւ ալիևի այդ հանդիպմանն է ուղիղ բաց տեքստով խոսել եւ բնականաբար Թուրքիան որը հասկանում է, որ Ռուսաստանի նկատմամբ իր արավելությունը կարող է էապես սասանվել եւ Ռուսաստանից ստացվող այս սանկցիաների բերմամբ իր տնտեսության եւ իր համաշխհական իրավիճակը կարող է փոխվել, եթե միջազգահանգները էապես ակտիվացնի իր դերակատարությունը եւ ցույց տա, որ պեսի այստեղ այս տարածաշրջանը, միմյանց միջև Հայաստանի եւ հայ ժողովրդի քանկերի հաշվին ուրեմն Äh, uh, Lutz ստեղծված այս իրավիճակում ելնելով նաև Հապկի արձագանքից ելնելով նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության արձագանքից որը ի տարբերություն եվրոպական շատ երկրների որոնք խստորեն դատապարտում են ադրբեջանի ագրեսիան հայաստանի նկատմամբ ռուսաստանը կարծես հավասարության նշան է դնում զսպվածության կոչ է անում երկու կողմերին եւ կոչանում նաեւ դիվանագիտական սեղանի շուրջ քննիրը լուծելու այն դեպքում երբ որ ռազմական լայնացավալ գործողություն նրան են սկսվել եւ հայաստանի իշխանությունը պաշտոնական երևանը դիմել է ռազմական օգնության ակնկալիքով։ Հիմա ուզում եմ հասկանալ ըստ ձեզ որքանով է այևս այս կառույցը հապ կնկատի ունեմ կենսունակ եւ որքանով է այևս նպատակահարմար մեր անթամակցության շարունակությունը այս այսպես ասած անվտանգային կարույցի այն պահից երբ հայաստանի տարածքի նկատմամբ ասել լճի հատվածում երբ առաջին որը ման ռոտանսակցություններ մեր սուվերեն տարածքի նկատմամբ մենք այսպիսի փորձ ունեցանք այս այժմանակաշնային ժողովում էին մենք դիմեցինք հապկին եւ ստացանք հայտնի պատասխանը երանից հետո պիտի մենք զերարքեինք հստակ քայելեր դուրս գալու այդ կառույցից, որտեղ այդ կառույցը ցեյցյան իր կենսունակությունը առնվազն մեր հակամարտության ուղությամբ այլևս ցույց է տվել։ Մեռած է։ Եվ հիմա այդ կառույցը այլևս ամբողջությամբ սпасարկում է բացառապես ռուսական շահերը։ Դեսեք Ղազախստանում ներքահայական խժդժության պայմաններում յեղավ հստակ արձագանք։ Այդ խشدշությունը ինչի մասին էր հակառուսական դրամատրությունների եւ չի բացառվում, որ օրինակ եթե Հայաստանի վրա հարցակվողը լիներ Վրաստանը եւ կամ Հայաստանի ներսում հակառուսական այդպիսի ծավալով շարժում մեկնարկեր, հապկը շատ ավարագարձական էր եւ ուրեմն խնդիրը լուծեր։ Էստեղ հստակ է, որ Ադրբեջանը, որպես ռազմավարական դաշնակից է հանդես գալիս Ռուսաստանի, եւ հստակ է, որ Ռուսաստանի համար Ադրբեջանը ունի շատ ավելի մեծ կարեւորություն, այլևս քան Հայաստանն է։ Եվ Հայաստանի հաշվին, այլևս հարցերը լուծելու համար հնարավորություն է ստեղծվել, իսկ այդ հնարավորությունը ստեղծվել է ոչ միայն աչքարակական իրողությունների պատճառով նաև 2018 թվականի իրադարձությունների բերմամբ նիկոլ Փաշինյանին ռուսները չեն ներելու որովհետև աստեյության նիկոլ Փաշինյանը հետխորթային տարածքում աննախադեպ նախադեպ է ստեղծել այնիմաստով որ ժողովթավարության դեմ կոռուպցիայի դեմ դուրս գալով աստեյության նիկոլ Փաշինյանը պատերազմի հայտարարել ռուսական ազդեցություններին եւ ռուսական էքսպանսիային եւ նաեւ հետ խորհրդային տարածքը վերականգնելու նպատակներին։ Ես վստահ եմ, որ դա ուղիղ չի ասվել, բայց որ այդ նպատակը դրված է կոռուպցիայի դեմ պայքարի եւ ժողովրդավարությունը անշրջելի դարձնելու նրա նպատակադրման հիմքում դրված է։ Եվ դրանով դու ուղակի հակառակ ճանբարում եմս հայտնում որքան էլ դու ընդունես կամ ոչ որքան էլ դու ընդդես որ դա քո արտաքին քաղաքական կողնորոշման վրա չի ազդելու դա ազդելու է եւ մենք հիմա տեսնում ենք որ ըստ էության մեր ժողովրդավարական ներքաղաքական process-ները ուղակի ազդել են քաղաքից աշխարհի, Միացյալ Նահանգների, Կանադայի, ուրեմն Ֆրանսիայի, Յե브րամի ուչան, առանձին երկրների Հունաստանի, Կիպրոսի հայ հասարակական հայտարարության վրա։ Այսինքն մեր ժողովրդավարական համառումը սկսել է իր արտաքին քաղաքական ուրեմն ասեսսյունը գործել։ Ինչ վերաբերում է Հապկին, ես կարծում եմ այս պահին, երբ արդեն լայնա մասշտաբի գործողություններեն։ Հապգում մեր հապկից դուրս գալը, այլևս որևէ էական նշանակություն չի կարող ունենալ, ավելին ես չեմ կարծում, որ այս պահին նույնիսկ արժի է այդպիսի ռիսկի գնալ։ Դրա մասին ես կարծում եմ, որ մենք պիտի ավելի հետևողական լինեինք, ոչ թե այսպիսի էսկալացիան եւ գնահատեինք, օրինակ, ավելի ռիսկային է հապկից դուրս գալը, թե ա, ռիսկային է մնալը հապկում եւ մենք այս իրադարձությունների հենց ականատեսը լինելով հասկանում ենք, որ մնալը հապկում ըստ էության ավելի ռիսկային է եւ է։ Եվ այս պահին փոխանակ նեղացած, ասես նշաններ ցույց տալու, մենք պիտի ուղղակի տեսնենք թե որ երկրի կամ որ կազմակերպության, որ երկրների հետ կարող ենք այս պահին իսկ գնալ ռազմական, քաղաքական, այնպիսի համագործակցության, որը կարող է էական էականորեն փոխել իրավիճակը հայաստանի սահմանների շուրջ եւ բնականաբար Ուղի հակոտնյալ լինել նաև Հաբկին եւ Ռուսաստանի շահերին եւ դրանից պետք չէ վախենալ։ Ա, Ես կարծում եմ, որ այո, Հայաստանի իշխանությունները վախեցած են ռուսական հնարավոր հարցակումից, իսկ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը ուղիղ իր դեմքով չի հարցակվում։ Հարցակվում է Ա, Ադրբեջանի միջոցով եւ չի բացառվում, որ վաղը նրան օրինակ Թուրքիային եւս փորձեն ներքաշել այս հակամարտության մեջ։ mm -hmm. շատ լավ է որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է եւ մեր հարաբերությունները եւ միացյալ նահանգների եւ ՆԱՏՕ-ի մեր գործընկերների հետ թույլ են տալիս Թուրքիային անհրաժեշտ էսպես նաեւ զսպ, զսպող ե, ե, շապիկի մեջ փահել։ եւ որևէ պարագային Ռուսաստանը որևէ պարտավորություն չունի մեզ աջտփանելու, առավել եւս երբ նրա դիմաց իր ռազմավարական դաշնակիցն է, այո, այս դեպքում մեր հակառակորդը եւ մեր թշնամին։ Ձեր գնահատմամբ հապկում մնալը շատ ավելի ռիսկային է եւ է բայց նաեւ ռիսկային է դուրս գալը այս կառույցից։ Հետևանքներից դες ինչ-որը կարող են լինել նման գործընթաց նախաձեռնելու դեպքում եւ նաեւ սրան զուգահեռ օրինակ ՆԱՏՕ-ն կարող է լինել մեզ համար այլ entrank, են կարող ենք բանակցություններ սկսել նաեւ այս կառույցի հետ։ Ըստորեն ես չեմ կարծում որ ռուսաստանին մենք այս տարածաշրջանի հիմնավորապես դուրս դնելու հնարավորություն ունենք մանավանդ որ մենք դեռեւս ամբողջությամ չենք հաշվարկել թե ռուսաստանը իր այս Քիծվածկով Հայաստանին մեջ կով կանգնելով նպատակունի առասարակ դարաշրջանը ըլքել թեև հանձնել մեզ թուրքերին ադրբեջ եւ ադրբեջանցիներին թե իրականում օրինակ նպատակը Հայաստանում իշխանապահության հասնելն է եւ միութենական պետության մաս դարձնելը Հայաստանը որովհետեւ ակնհայտ օրեն նաեւ տարածքային այս խնդիրները որ, որի հիմնական թիրախը նաև Զանգեզուրի միջածքն է Ռուսաստանը ցեյցեյցյան այդ հարցը լուծելուց հետո է փորձելու նաև հասնել նրան, որ հայաստանի իշխանությունները դիմեն Ռուսաստանին այդ երկրի մաս դառնալու խնդրանքով։ Իրավիճակը որում որի մեջ մենք հայտնվել ենք բավական այլևս կարծում եմ որ մեզ նույնիսկ հնարավորություն չի թողնում այսպես կտրուկ կայլերի գնալ եւ եւ օրինակ հայտարել հապկում մեր անթամակցությունը սարացնելու կամ դադարեցնելու մասին ես կարծում եմ որ մենք պիտի այս պահից սկսած մեր ռազմավարական գործընկերություն պիտի փնտրենք այն երկների շարքում ովքեր ամբողջ այս ընթացքում գնահատել են մեր ամենտանգային կարիքները եւ առաջարկել են օкնություն այո դրա դիմաց հստակ պայմաններ են ելել իբրեւ պայմանագրային այն կաշկանդիչ ը պարտավորությունների մասին է խոսքը, որ մենք ունենք փաստորեն հապկում եւ որը ցույցի տալիս առաջատար երկրներին այնպիսի տեխնոլոգիաներ հայաստանի հետ կիսվել, որոնք պայմանագրով մենք պիտի կիսվենք ռուսների հետ։ Մինչեւ որ մենք այդ խնդիրները կարողանանք լուծած, այսպես լուծել եւ ցույց տալ, որ մենք թափանցիկ եւ հուսալի գործընկեր ենք միացել նրանցների համար, ֆրանսիայի համար, կեր զտությանը ֆրանսան ցույց է տալիս, որ գործնական գետնի վրա օնական անվտանգության խորթի nist է նախաձեռնել եւ տեսնենք ինչ ընդած կունենա արդյոք անվտանգության խորթի nistում խորթի բոլոր անդամները, մշտական անդամները իրենց կը պահեն ղարչության վրա եւ մենք ունենանք առնվազն մշտական եւ ոչ մշտական անդամների 9-ը ցայնը եւ եթե ոչ Արդյոք դրան կհաջորդի Ֆրանսիայի հայտարարությունը որպես նախագահող երկիր եւ դա ինչքան աստեցություն կունենա։ Մենք հստակ գիտենք, որ արդեն 4 բանազev կար հակահայկական մակու 90-ական թվականներին եւ Հայաստանին շատ հեշտ ուրեմն հաջողվում էր ուրեմն շրջանցել այսպես որ մեծ հույսեր փայփայել ՄԱԿ-ի անդամակցության խորհրդի այսօրվա նաև գործընթացից բանազevից պետք չէ բայց դա շատ կարևոր արցանագրում կլինի որ մենք այդ ուղությամբ աշխատանք ենք տանում ինչու ենք մենք դիմել անդամակցության խորհրդին ըստեղության դրանով ազդարել ենք որ այլևս ռուսական ռուսաստանի հետ հարաբերությունները դաշնակցային հարաբերությունները հապկումը երգտնելը որևէ կերպ э ու ռեմենչեն ապահովում հայաստանի համար ցանկալի անվտանգության երաշխիքներ եւ միջավայր եւ հապ կու մեր մնալը եւ չմնալը չմ որեւէ կերպ չպիտի անդրադառնա մեր երկում հարաբերությունների վրա ռուսաստանի հետ եւ ես համակարծիկ եմ շատերի հետ որ ռուսաստանի հետ պետք է երկում զেվաչապով հարաբերությունները խորացնել, նորմալ առողջ հարաբերությունների միջավայր ստեղծել, բայց դա որը վեկեր, չ, պետք է պետք է պայմանավորել Հայաստանի հապկում մնալ չմնալու հետ, որտեվ հապկում մնալը ստեյցիան հնարավորություն չի տալիս, որպեսի Հայաստանը բացվի ամբողջ աշխարհին եւ իր անվտանգային կարիքները ամբողջությամ կարողանա բավարարել, իսկ Ռուսաստանը ստեյցիան օբյեկտիվորեն նաեւ Ուկրաինայի պատերազմի պատճառ ոչ չի կարողանում ապահովել հայաստանի կարիքները այս պահին մենք ցանկացած զենք այը չենք կարող ել չեմ ասում որ ռուսաստանը ինքը կարող է հայաստանին վաճառած ցենք մի օր հետ ուզել ուգրային, է, որ պեսի կարողանա պատերազմը շարունակել ուկրաինայում ինչպես դառնում է օրնակ հյուսային կորեայից քընտրելով հետ այն ցենքը որ տարիների վեր նամատակարել է ուրեմն հյուսային կորեային սրանք իրողություններ են որոնք կարծում եմ մեր դիվանագիտական արտաքին քաղաքական գերատեսչության համար ը պետք է կարևոր այսպես տնային աշխատանք կատարելու համար հիմք անդիسانան եւ վիճակը մեզ համար որքան էլ աղետալի է առաջին հայացքից եւ նույն ժամանակ ահրելի հնարավորությունների եւ պատուհանների ուրեմն դաշտը բացել։ Ուզում եմ խոսքս անփոփել մի կարևոր արցանագրման, որ իրականում այլեւս հայաստանի Ա, արցախի հարցը չէ սեղանին այլ հայ ժողովրդի գույցան եթե մեզ չհաջողվեց հայաստանի ինքնիշխանությունը հայաստանի պետականությունը պահպանել որովևէ գնով մեր կյանքի գնով ուրեմն հայ ժողովուրդը չի կարող գույցություն ուննել որտեւ հայաստանի պետականությունն է միայն հայ ժողովրդի հարատեփության երաշխավորը դե եթե մենք չի հաջողվում այդ երաշխիքը ապահտանել մեր կյանքերի, մեր անձնահաշվության, մեր մտքի, մեր հասունության միջոցով, ուրեմն մենք դատապարտված ենք։ Իսկ եթե ես վստահեմ, որ մենք ունենք անհրաժեշտ եւ հասունությունը եւ իմաստությունը, որ ինքնասպանության գնալու փոխարեն ընտրենք կյանքը եւ ընտրենք Հայաստանի հարատեվությունը